portfolio եւ օգուն սրբու ամեն հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցին ամեն տարի փետրվարի 14-ին կատարում է տիարն ընթառաջի տոնը։ Ինչ տոն է սա։ Այս տոնի հիմքում ընկած է մեր Տեր Հիսուս Քրիստոսի 40-օրյա տաճար գալեստյան իրողությունը։ Հավետարանը մեզ պատմում է, որ երբ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծննդից հետո 40 օրերը լրացան, Մարիամ Աստվածածինը եւ Հովսեփ Աստվածահայրը Հիսուսին տաճար տարան Մովսեսական օրենքի համաձայն, որպես Անդրանիկ ընծայելու Աստծուն։ Եվ երբ մոտեցան Երուսաղեմի տաճարին, տաճարի դռները արևելյան դուռը, որ փակ էր երկար ժամանակից ի վեր, Մարգարեի կանխասոցության համաձայն բացվեց Իսրայելի Աստծո առաջ, եւ այդ դռնով մանուկ Հիսուսին մցրին տաճար։ Երբ դռները բացվեց, ամբողջ Երուսաղեմը դղրդաց, եւ Երուսաղեմի ողջ բնակչությունը շտապեց տաճար տեսնելու, թե ինչ էր կատարվում, քանի որ օրը երոք գոյանում էր, մոմերով, կանթեղներով, լապտերներով բոլորը բազեցին ընդառաջ։ Մարիամ Աստվածածինն ու Հովսեփ Աստվածամայրը մանուկ Հիսուսի իրենց գրկին մտնելով տաճարում հանդիպեցին Սիմեոն ծերունուն, որը ընդառաջ գալով Հիսուսին իր գիրկն առավ Հիսուս մանկանը։ Ով էր Սիմեոն ծերունին և ինչու էր տաճարում գտնվում։ Սիմեոնը եկեղեցու սրբազան ավանդության համաձայն այն 70 վարդապետներից էր, որոնք Հիսուսի ծննդից 280 տարիներ առաջ Սուրբ Գիրքը Ալեքսանդրիայում, Եգիպտոսում եբրայերենից թարգմանում էին հունարենի։ Սիմեոնը, երբ թարգմանում էր Եսայու մարգարության այն հատվածը, որտեղ ասում է, որ կույսը պիտի հեղիանա և մի որդի պիտի ծնի, և նա պիտի լինի Աստված մեզ հետ, Էմանուել, այս հատվածին երբ հասավ, տարակուսեց, մտածելով, որ թերևս հեթանոսները գայթակղվեն այս հատվածից, կույսի ծնելու փաստից, և այս տողերը ջնջեց, սակայն երբ հանկարծ իր աշխատանքի վրա ննջեց և նորից արթնացավ, նկատեց, որ իր ջնջած տողերը գրված են ոսկե տառերով, հասկացավ, որ Աստված իրեն հանդիմանեց իր թերահավատության համար, զղջաց իր արարքի համար, արտասվեց և աղոթքով ասաց երանի այն աչքերին, որ կտեսնեն այս մարգարեության իրականացումը։ Եվ նույն պահին էր Աստված իրեն հայտնեց, Սուրբ Հոգին հայտնեց, որ Սիմեոն, դու մահ պիտի չտեսնես, մինչև դու ինքը տեսնես Աստծո օծյալին, կույսից ծնվածին։ Եվ Սիմեոնը Աստծուց այս հրամանն առնելով տարիներ շարունակ տաճար էր գալիս, ամեն օր տաճարում սպասում էր, թե երբ պիտի տաճար մտնի կույսից ծնվածը։ Եվ երբ մանուկ Հիսուսին տաճար մտցրին Մարիամ Աստվածածին ու Հովսեփը, Սուրբ Հոգին Սիմեոնին ասաց, սա է։ Եվ Սիմեոնը ընդառաջ գալով Հիսուսին առավ Մարիամ Աստվածածնի գրկից, փառք տվեց Աստծուն, որ ինքը տեսավ վերջապես սպասված փրկչին, ինքը տեսավ Աստծո որդուն, ինքը տեսավ մարդացած Աստծուն, որը լույս էր հեթանոսների համար և փառք Իսրայելի ժողովրդի համար և փրկություն համայն մարդկության համար, և խնդրեց, որ Աստված իրեն արձակի։ Նաև օրհնեց Մարիամ Աստվածածնին և Հովսեփին։ Ահա այս է այն պատմությունը, որ ընկած է տիարն ընթառաջի հիմքում, այսինքն տիրոջն ընթառաջ եկավ Սիմեոն ծերունին, նաև տիրոջն ընթառաջ գնաց ողջ Երուսաղեմը, որոնք այս հրաշքի վրա, որ փակ դուռը տաճարի ինքնըստինքյան բացվել էր, և այդ մարգարեությունը, որ Իսրայելի Աստվածը պիտի մտներ այդ դռնով, իրականացավ Քրիստոսի 40-օրյա տաճար գալու պատմությամբ։ Ուրեմն
տոնի հիմքում ընկած է սա։ Ինչ է խորհուրդը։ Խորհուրդը Քրիստոս եկավ աշխարհ, որպեսզի մեզ փրկություն բերի։ Քրիստոս աշխարհ եկավ, որպեսզի մեզ լույսի եւ ողորմության արժանացնի։ Քրիստոս աշխարհ եկավ, որպեսզի իր մահով մահը խորտակի եւ իր հարությամբ մեզ կյանք բարգեւի։ Եվ ինչպես Սիմեոնն ասեց, լույս եկավ որպես աշխարհի հեթանոսների համար լույս ծառայեց Քրիստոս։ Ինչ էր առանց Քրիստոսի, առանց Աստծո հայտնության մարդը խավարի մեջ էր խարխապում։ Մարդկային որևէ կյանք առանց Քրիստոսի հարության, առանց երկնքի արքայության, հավիտենական կյանքի հույսի խավար է եւ խարխապում։ Քրիստոս որպես լույս եկավ աշխարհի։ Որևէ մարդկային կյանք առանց Քրիստոսի լույսի, առանց Քրիստոսի հարության հավատքի, առանց երկնքի արքայության եւ հավիտենական կյանքի հույսի եւ հավատքի անիմաստ է, խավար է եւ խավարի մեջ խարխափում։ Դրա համար Մարգարեն ասում է, խավարի մեջ նստած ժողովրդին մեծ լույս ծագեց Քրիստոսով, որովհետեւ մարդկային կյանքը կարող է իմաստավորվել միայն Աստծո ներկայության պետքյանքի մեջ, միայն այն հույսով, այն հավիտենականության տեսիլքով, որ Աստված տալիս է մարդուն։ Եվ առանց դրա որևէ մարդկային կյանք իր իմաստից, իր նպատակից, Աստվածադիր եւ Աստվածաստեղծ նպատակից շեղված է։ Եվ այս տոնն էլ տերունական տոների տնօրինական շարքում իր ուրույն տեղն ունի, որ մենք ընդառաջ պիտի գնանք մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ինչպես ընդառաջ գնաց Սիմեոն ծերունին, ինչպես Սիմեոն ծերունին իր խոսքում ասաց, այլևս կարող էր արձակվել, որովհետև մանուկ Հիսուսը աշխարհ գալով արձակեց Սիմեոնին իր կապանքներից, կյանքի կապանքներից, մեղքի կապանքներից, չարի կապանքներից եւ արժանացրեց լույսին հաղորդվելու, արժանացրեց տերունական փառքին հաղորդվելու։ Այս է տոնի խորհուրդը, եւ իզուր չէ, որ այս տոնի վերջում, նախատոնակի վերջում, ամսի 13-ին, երեկոյան ժամերգությունից հետո, ժամերգության վերջում, նախատոնակի վերջում մենք վառված լույս ենք տանում մեզ հետ մեր տները, լույս Քրիստոսի խորհրդով, որպեսզի այդ տեսանելի, շոշափելի լույսի միջոցով իմանալի լույսը մտնի մեր օջախներից ներս, մեր հարկերի տակ եւ լուսավորի մեր կյանքերը Քրիստոսի իմանալի լույսով, Աստված գիտության եւ Աստված ճանաչողության լույսով, հավատքի լույսով եւ փրկության լույսով։ Սա է այս տոնի խորհուրդը։ Այս տոնի հետ կապված նաեւ մենք ունենք հատուկ կարգ, որով օրտնում ենք նորապսակներին։ Ամսի 14-ին Տիարն ընթառաջի տոնի օրը պատարագի ավարտին հայաստանյաց առաքելական բոլոր եկեղեցիներում կատարվում է նորապսակների օրտնության կարգ, պսակների, այսինքն այս կարգը նրանց համար է, որոնք վերջի շրջանում են պսակվել, անցած տիարն ընթառաջից մինչև այս տիարն ընթառաջը ընկած այդ մեկ տարվա ընթացքում բոլորին հրավիրում ենք եկեղեցիներ, որպիսի գան եւ օրտնվեն, օրտնություն ստանան, հատուկ մի անգամ էլ օրտնվեն իրենց կյանքը որպես քրիստոնյա բարեպաշտ ընտանիքներ ապրելու եւ դրախտային ընտանիք լինելու համար, իրենց համատեղ կյանքում զավակներ ունենալու, մեծացնելու Աստված պաշտության, բարեպաշտության մեջ եւ իրենք էլ առաքինությամբ ապրելով, մեկ-մեկի օգնելով այր եւ կին երկնքի արքայության հասնելու եւ Աստծո անթարան պսակներին արժանանալու համար, ինչպես ասված է պսակի աղոթքի մեջ։ Ուրեմն այս տոնին նորապսակների օրդնության կարգ է կատարվում։ Այս տոնի հետ կապված կան ժողովրդական շատ ավանդույթներ։ Նախատոնակի օրը 13-ի երեկոյան նույնպես նորապսակները գալիս են եկեղեցի եւ վառված մոմեր են տանում իրենց տները եւ այդ իրենց ընդունված ժողովրդական կարգի, ժողովրդական ավանդույթի համաձայն խնջույք են կազմակերպում, հավաքվում են նորապսակների ծնողները եւ սկսում են ուրախանալ միասին, մի անգամ եւս բարին մաղթելով իրենց նորապսակներին, որպիսի Աստծո օրհնությամբ երջանիկ լինեն եւ բարեպաշտության կյանք ապրելով ուրախացնեն նաեւ իրենց ծնողներին, իրենց ընտանիքներին, մեզ բոլորիս։ Ուրեմն եւ սրա հետ կապված նաեւ ժողովրդական ավանդույթ է
որ այս մոմերը, որ տանում են իրենց տուն, լույսը, որ տանում են իրենց տուն, այս լույսից նաև խարույկ են վառում և խարույկի շուրջ ուրախանում են։ Սա շատ կարևոր է, բայց մի բան պիտի հիշենք, որ եկեղեցական կարգն էլ զգուշացնում է, որ խարույկի շուրջ պտտվելը խոտելի է, անթույլատրելի է, այսինքն ինչի նկատի ունի, այսինքն այս խարույկի մեջ ավելին քան պարզ ուրախություն տեսնելը, այս խարույկի հետ կապված հավատալիքները, նախապաշարումները, սրանք խոտելի են և իրականանալի չեն, այսինքն խարույկի հետ հավատք կապելու խնդիրը չկա, խարույկ ուղղակի ավանդույթ է այդպես, որի շուրջ հավաքված երգում, պարում ուրախանում են մարդիկ, բայց ոչ երբեք գուշակությունների կամ ինչ-ինչ ուրեմն հավատալիքներ կապելու խնդիր չկա։ Այստեղ միայն զուտ որպես ժողովրդական ավանդույթ, խարույկը իր մեջ քրիստոնեական կամ եկեղեցական որևէ խորուրդ չի պարունակում, բացատրություն չկա, ուղղակի ժողովրդական ծեսի ավանդույթի մաս է կազմում։ Ուրեմն եկեղեցական խորուրդը, եկեղեցական կարգ ու սարքը այնքանով էր, ինչքանով որ արդեն բացատրեցի, նախատոնակը նախորդ օրը, նախատոնակի վերջում Քրիստոս լույսի խորհրդով վառվող կանթեղներով, մոմերով տուն վերադառնալը և հաջորդ օրը արդեն Սուրբ պատարագը, տյառն ընդառաջի Սուրբ պատարագը, որ ամսի 14-ին է կատարվում և պատարագի վերջում, ուրեմն նորապսակների օրհնության կարգ, սա է եկեղեցական կարգը, խորհուրդն ինչ էր, տոնիս ընդառաջ գնալ տիրոջը և Քրիստոսի լույսով լուսավորվելով, վառվելով մեր կյանքն ապրել այնպես, որ հասնենք երկնքի արքայության, որ հասնենք փրկության, որ հասնենք լույսի, որ հասնենք Աստծո հետ միավորության, մարդկային կյանքը սրա համար է տրված։ Մարդ այս աշխարհի մեջ ապրում է դրա համար, Աստված մեզ կյանք է շնորել, որպեսզի մենք հասնենք լույսի և երկնքի արքայության, և եթե որևէ մարդ պիտի չհասնի այս նպատակին, իզուր այդ մարդկային կյանքը, եթե որևէ մարդու կյանք, ինչպես էլ ապրի այս աշխարհի մեջ, պիտի չավարտվի երկնքի արքայության մեջ, իզուր է այդ մարդու կյանքը, և սա է եկեղեցու առաքելությունը, սա է քրիստոնեության բուն նպատակը, քրիստոնյական հավատքի առանցք և մեխը, հարություն, հավիտենական կյանք, երկնքի արքայություն, թող Աստծո սերը, շնորը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։ Շնորհավոր, տյառն ընդառաջ։